Glória ao Pai, ser Pai. Amém. Iesem la voliver. La voliver, chiar ne talis voci harneri amar, izvarțca ne vor voliver ce, e voci harneri ne lirene ce, e testul meu vor gale gale se tolume voci harneri e pahciun. E gale apsta cum e nerațul țărum. Cani vor varțca ne, e voci harneri amar vocianu. Iesem la voliver. Եվ ճանաչում եմ իմ ոչխարներին, եւ ճանաչում նրանցից։ Ինչպես հայրն ինձ ճանաչում է, ես էլ ճանաչում եմ հորը, եւ իմ կյանքը կտամ իմ ոչխարների համար։ Ես ունեմ նաեւ այլ ոչխարներ, որոնք այս փարախիտ չեն, նրանց եւս պետք է այստեղ բերեն, իմ ձայնը պիտի լսեն, եւ պիտի լինեն մի օդ եւ մի օբիվ։ Այսօր սքանչելի պանծալի տոն է հայոց եկեղեցում։ Այսօր տոնն է Իսահակ Պարթև հայրապետի մերով։ Սուրբ Գրիգոր Լուսավորչի շառավիղից վերջին մեր հայրապետի, որ ունեցանք։ 7-րդը Սուրբ Գրիգոր Լուսավորչի որդիների, փորների եւ շառավիղների մեջ։ Իսահակ Պարթև հայրապետը զարմանալի բեղումնավոր կյանք ապրեց։ Դժվար է մեկին մյուսի հետ համեմատել եւ իմաստ էլ չունի համեմատել Գրիգոր Լուսավորչի որդիների, թորների, ծորների շարքում, որովհետեւ ամեն մեկը յուրովի մի լույս էր, մի պայծառ աստղեր հայոց երկնակամարում, հայոց եկեղեցու մեջ, հայոց ազգի մեջ։ Եվ սրանցից մեկն էր Սուրբ Սահակ Պարթև հայրապետը, որը 50 տարիներ եւ ավելի շուրջ հայոց հայրապետ եղավ։ 387 թվականից մինչև 438 թվականը 51 տարի հայոց հայրապետ եղավ։ Երկար ապրեց։ Ծնվել էր 348 թվականին եւ վաղճանվեց 338-ին, այսինքն 90 տարի ապրեց։ Բայց իր ժամանակ եւ իր անմիջական մասնակցությամբ, նախաձեռնությամբ եւ իր միջոցով բազմաթիվ գործեր արվեցին, որոնցից ամեն մեկը բավարար էր, որ սրբության եւ մեծության հասնել այդ գործեր կատարողը։ Նախ, մինչեւ հայրապետ լինելը, լավագույն կրթություն ստացած լինելով Կեսարիայում եւ Բյուզանդիոնում, եւ հմուտ լինելով ժամանակի աստվածաբանական, փիլիսոփայական, հռետորական գիտությունների մեջ, նաեւ տիրապետելով հունարենին, ասորերենին, պարսկերենին, այսինքն մեր տարածքի ամենակիրառական լեզուներին, օգտագործվող լեզուներին, Սուրբ Հայրապետ այդ ամենով հանդերձ ճգնավոր դարձավ։ Խարազգանազ գերդ եղավ, ասում է, ինչպես ասում են պատմիչները, եւ հավաքելով 60 աշակերտներ անապատականի կյանքով էին ապրում, ճգնությունների, ծոմերի, աղոթքների մեջ էին անցկացնում իրենց կյանքը։ Եվ այս վիճակից էր, որ ինքը կանչվեց հայրապետության, հայոց խոսրով երրորդ թագավորի նախաձեռնությամբ։ Բնականաբար
իրավունքները, իր ճգնությունները, իր պահեցողությունները, իր աստվածային շնորի մեջ աճելը պիտի իր արդյունքն ունենա իր հայրապետության օրոք։ Եվ ունեցավ այն, էլ ինչպիսի արդյունք ունեցավ։ Հայոց պատմության մեջ բացառիկ մի դեպք տեղի ունեցավ Հայոց գրերի գյուտը, որ նեղավ իր հայրապետության օրոք և իր անմիջական, ուրեմն, մասնակցությամբ, զորեղ մասնակցությամբ, որովհետև երբ Մեսրոպ վարդապետը իր փափագի, իր տեսիլքի, իր երազանքի մասին հայտնեց Սահակ հայրապետին, պատմիչն ասում է, պարզվեց, որ Սահակ հայրապետը ևս վաղուց ի վեր այդ տեսիլքով էր տառապում, Հայոց գրերի, Հայոց գրեր ունենալու տեսիլքով։ Եվ այս երկուսի, Սահակ Պարթև հայրապետի և Մեսրոպ Մաշտոցի ճիքերով ու ջանքերով նաև ժամանակի երանելի թագավորի, Վռամշապուհ թագավորի աջակցությամբ զորեղ տեղի ունեցավ Հայոց գրերի գյուտը։ Սահակ Պարթևի 60 և Մեսրոպ Մաշտոցի 40 աշակերտները Հայոց գրերի գյուտից հետո եղան առաջին Հայոց գրեր ուսանողները, որովհետև սրանք բոլորը հասուն և կիրթ մարդիկ էին, լավագույն կրթություն ստացած մարդիկ էին, և եղան Հայոց առաջին ուսուցիչները, այսինքն Հայոց դպրոցը հիմնվեց առաջին Սահակ Պարթևի ժամանակ, և ամբողջ Հայաստանի տարածքում, թե պարսկահայոց արևելյան մասում, թե արևմտյան հունահայոց, Հայոց գիրն ու դպրությունը տարածվեց։ Երկրորդ փորձը, Հայոց դպրոցը հիմնվեց, որ այսօր մինչև այսօր կենդանի է և կա, ու պիտի մնա մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոս երկրորդ գալուստը, դա Աստված, որ այն նպատակով և այն վիճակով մնա, ինչպես ստեղծեցին մեր Սուրբ հայրերը, ինչի համար ստեղծեցին Հայոց հայրապետները։ Աստվածաշունչ Մատյանը թարգմանվեց հայրեն, այստեղ արդեն գլխավոր դերը Սուրբ Սահակ Պարթևին էր թարգմանության գործում։ Եվ այդ թարգմանությունը գիտենք, ոչ թե մենք, այլ օտարները կոչեցին թարգմանությունների թագուհի։ Աստվածաշնչից հետո ամբողջ ծիսական գրականությունը թարգմանվեց հայերեն։ Սուրբ Սահակ Պարթև հայրապետի գլխավորությամբ, նախաձեռնությամբ, ղեկավարությամբ, Սուրբ Սահակ հայրապետին ենք պարտավոր Հայոց ոսկեդարի համար, որտեղ Հայոց ոսկեդարի 5-րդ դարի հիմքերը դրվեց Սուրբ Սահակ հայրապետի հայրապետության ժամանակ։ Սուրբ Սահակ հայրապետը ոչ միայն հոգևոր, եկեղեցական, մեծ սուրբ և գործիչ էր, այլ նաև աստվածային շնորով օժտված քաղաքական գործիչ էր։ Շատ կարևոր բաներ էր ինքը հասկանում այն ժամանակ, ինչ որ մենք մինչև հիմա չենք հասկանում։ Մի թևավոր խոսք կա իրենից մնացած, ասում է, երբ Հայոց նախարարները
Ինչպես պատմության ամբողջ ընթացքում եւ մինչեւ հիմա ճիշտ այն ժամանակ է գզվրտվում էին եւ հայոց պետականության դեմ էին պայքարում Պարսից շահին էին դիմում որպեսզի մեր թագավորին գահանգեց անեին եւ ուզում էին իրենց գործակից ունենալ Սուրբ Հայրապետին Սուրբ Հայրապետն ինչ ասեց ասեց ես իմ հիվանդ ոչխարին ուրիշի առողջ գազանի հետ չեմ փոխի եւ այդ խոսքը մինչեւ հիմա հլ հասկացված չի մեզանում որտեւ անընդհատ ուրիշի առողջ գազանին ենք փափարում հայոց հայրապետի կյանքը հեշտ չանցավ բազմաթիվ անգամներ հալածանքների ենթարկվեց իր հայրապետական աթոռից հեռացվեց պարսի ծարքունիքի կողմից եւ կյանքի վերջին շրջանը ինքը միայն հայոց եկեղեցու հոգևոր հայրապետն էր համարվում միջդեռ դրածով Պարսիկների կողմից դրածով ասորի եպիսկոպոսներ կային, որոնք վարում էին վարչական եւ տնտեսական գործեր հայոց եկեղեցու։ Իվերջո Ղևոնդյանց եւ Վարդանանց սրբերը Սահակ Պարթև հայրապետի աշակերտներն էին։ Սուրբ Ղևոնդ երեցը, Սուրբ Հովսեփ Հողոցմեծի կաթողիկոսը եւ մյուսները։ Այսինքն իրենք սերունդ դաստիարակեցին։ Վարդանանց սերունդ իրենք դաստիարակեցին։ Սահակ Պարթևը, Մեսրոպ Մաշտոցը եւ իրենց գործակիցները։ Ղևոնդյանց քահանաներին իրենք դաստիարակեցին։ Այս մեծ հայրապետի հիշատակն է, որ մենք այսօր կատարում ենք։ Մեծամեծ գործեր, մեծ սրբություն, մեծ նվիրում, մեծ հավատք, աղոթենք եւ խնդրենք, որ այս բարի հովվի, քաջ հովվի, իր հոտի համար իր կյանքը դնող հովվի, բարեխոսությունը այսօր էլ մեր եկեղեցու հետ լինի, մեր ազգի, մեր ժողովրդի հետ լինի, մեր բոլորի հետ լինի, իր վառ օրինակը, աշխատելու, տկնելու, արարելու, արդյունավոր լինելու, մեզ համար օրինակ ծառայի, որ մի կյանքի, մի հայրապետի օրոք, այսքան մեծամեծ գործեր եղան, ինչի մասին մենք խոսեցինք եւ դեռ շատ շատերի մասին էլ չխոսեցինք իր կանոնների, իր կանոնական ժողովների, որ արեց հայոց եկեղեցին։ Սուրբ Հայրապետի բարեխոսությամբ զորանա նաեւ մեր հավատքը, զորանա մեր եկեղեցին եւ մենք բոլորս Քրիստոսով քայլենք դեպի մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը։ Amen. Pastor Shenor is saying a chaval. Amen. Yek dume samar tsaka zay barbaro banalas beranas me karkas ke dirna vortay yerger yevas
Pero me acordé.
Yeah.
Oh,
Amen. Amen.
Asta խոսքին չի նայում, մեր սրտերին է նայում. Կարող ասածի մեջ ասում ենք լավ ապրծավ գնանք ասենք մեր գործերին։ Օրդնյալ երկրի շնորհակալություն փոխվում։ Երկայքի կարավարի երկրի շնորհակալություն երեցին ձեզ ըն ամենեսյանս ամեն։ Աստված տողություն շնորհակալություն։